Anglaren 6-րդ դասարան 102A Focus on school. Kentronanumenk dprotsi vra. All children go to school at the age of 5 or 6. Bolor yerexanere dprotsen gnum 5 kam 6 tarekanum. They spend 12 years at school until 18 and if they do not want to stop, they can continue their education at a university. Նրանք անցկացնում են 12 տարի դպրոցում, ոչ թե 18 տարեկանը։ Եվ եթե չեն ցանկանում ընդհատել կրթությունը, ապա կարող են շարունակել իրենց կրթությունը համալսարանում։ At school they study different academic subjects such as history, geography, languages, literature, mathematics, physics, biology, arts, sport։ Դպրոցում նրանք սովորում են տարբեր գիտական առարկաներ ինչպիսիք են պատմությունը աշխարհագրությունը լեզունները գրականությունը մաթեմատիկան ֆիզիկան քեսաբանությունը մշակույթը եւ սպորտը school year usually begins on the 1st of september դպրոցական տարին սովորաբար սկսվում է սեպտեմբերի 1-ին it is the day of knowledge այն գիտության օրն է School children look so nice and happy on the first school day. Դպրոցականները այնքան գեղեցիկ եւ երջանիկ են Երևում սեպտեմբերի 1-ին՝ դպրոցի առաջին օրը։ Thinking it over. Why do children go to school? Ինչու են երեխաները գնում դպրոց։ Is school a must or fun for children? Դպրոցը պարտադիր է թե զվարճալի է երեխաների համար։ Look at the pictures and read out the words below. Նայեք նկարներին եւ կարդացեք ներքևում տրված բառերը։ A textbook, a copybook, a notebook, an exercise book. Տեքստբուքը դարձյալ տետրն է, որի մեջ գրում եք։ Copybook-ը տետր է, որը արտագրության համար է։ Notebook-ը բլոկնոթի մասին է խոսքը, որտեղ նոթեր եք գրելու։ Exercise book-ը վարժությունների համար նախատեսված տետրն է։ A pen, գրիչ, a pencil, մատիտ, crayon, crayon-ը ասում ենք յուղամատիտին, çafransերենից փոխարված բառը։ chalk, կավիճ, a book case, պահարան, a desk, դպրոցական նստարան, a table, սեղան, a chair, աթոռ, glue, սոսինց, rubber, ռետին A sketchbook a ruler canon a chalkboard qavci hamar nakhatesvats gratakhtak a map khartes a wall chart pati tert a pointer tsutsaphayt paper tucht a felt tip pen nshelu hamar nakhatesvats grich vorn aveli shat flamasteri tesk kuni Այն լինում է բաց գույնի, որով էի նշված հատվածը հնարավոր լինի կարդալ։ A computer՝ համակարգիչ, a bag՝ պայուսակ, a teacher՝ ուսուցիչ, a schoolboy՝ դպրոցական տղա, a schoolgirl՝ դպրոցական աղջիկ, school children՝ դպրոցականներ, դպրոցական երեխաներ, a group՝ խումբ, a class՝ դասարան, a classmate՝ դասընկեր, a school the props a classroom դասասենյակ a computer class համակարգչային դասարան a laboratory լաբորատորիա a library գրադարան a timetable դասացու possibly... words and word combinations you may need in this unit բառեր եւ բառակապակցություններ որոնք կարիքը դուք կունենաք այս դասի ընթացքում in आक, exercise վարժություն a task, առաջադրանք, ruler, կանոն, a sum, գումար, an academic year, գիտական տարի կամ ուսումնական տարի։ An academic subject-ը կարող ենք թարգմանել նաև ուսումնական առարկա։ To go to school, գնալ դպրոց, to attend classes, սպասել դասերին, to do lessons, կատարել դասերը to do homework կատարել տնային հանձնարարությունները to be good at լավ լինել ինչ-որ առարկայից to be present ներկա լինել to be absent բացակայել to be on the team լինել հերթապահ at school դպրոցում in class դասարանում կամ դասի ընթացքում in the classroom դասասենյակում in the library գրադարանում make a list of the words and word combinations you do not know and learn them գրեք բառերի եւ բառակապակցությունների շարք որոնք դուք չգիտեք եւ սովորեք դրանք նման բառերը ու բառակապակցությունները կարող եք վերցնել ներքևում տրված դասի միջից talking it over describe your classroom նկարագրեք ձեր դասասենյակը Which are your favorite academic subjects? Why? Որն է ձեր սիրելի ուսումնական առարկան, ինչու՞։ What subjects are you good at? Որ առարկայից եք դուք լավ։ Read the text aloud. Remember what you can. Կարդացեք ստորև բերված տեքստը։ Հիշեք, թե ինչ կարող եք։ In the classroom. Դասասենյակում։ The children are in the classroom now. Երեխաները հիմա դասասենյակում են. They are sitting at their desks in rows facing the teacher who is writing on a large board with a piece of chalk. Նրանք նստած են իրենց նստարաններին դեմքերով դեպի ուսուցիչը, ով գրում է գրատախտակին, լայն գրատախտակին, մեկ կտոր կավիճով. There are textbooks and exercise books on her table. Նրանց սեղաններին կա տեքստի տետր եւ վարժությունների տետր. Leather the children will put them into their bags to do their homework at home. Ավելի ուշ երեխաները պետք է դրանք դնեն իրենց պայուսակների մեջ, որպեսի տանը կատարեն տնային հանձնարարությունները։ Some of them are writing in their copybooks with their pens. Նրանցից ոմանք գրում են իրենց տետրերում Իրենց գրիչներով Some of them are drawing in their sketchbooks with a pencil։ Նրանցից ոմանք իրենց նշումների տետրի մեջ նկարում են իրենց մատիտներով։ They are using their rulers to draw straight lines։ Օգտագործում են իրենց կանոնները ուղիղ գծեր գծելու համար։ If they make a mistake, they can remove it with a rubber։ Եթե սխալ են անում, կարող են ջնջել դա ռետինով։ On the walls there are world charts, maps in the tent table. Պատերին ամրացված են քարտեզներ, պատի թերթեր եւ դասացուցակը։ Check up, ստուգեք։ Choose the right words. Choose the right word or phrase to complete the sentences. Անդրեք ճիշտ բառը կամ նախադասությունը նախադասությունները լրացնելու համար The children are in the classroom։ Երեխաները դասասենյակում են։ They are sitting in a row։ Նրանք նստած են գծով։ The teacher is writing on a chalkboard։ Ուսուցչուհին գրում է գրատախտակին։ She is writing on the board with a piece of chalk. Կավիճով։ Նա գրում է գրատախտակին կավիճով։ The children are drawing in their sketchbooks. Երեխաները նկարում են իրենց տետրերում։ They are using their rulers to make straight lines. Նրանք օգտագործում են իրենց կանոնները ուղիղ գծեր գծելու համար։ They remove the mistakes with a rubber. Նրանք ջնջում են սխալները redinov On the walls there are wall charts and maps. Պատերի վրա կան պատի թերթեր եւ քարտեզներ. Now play a game. Հիմա եկեք խաղ խաղանք. Take out of your bag as many things as you can and put them on your desk. Ձեր պայուսակներից հանեք հնարավորինս շատ առարկաներ եւ դրեք նստարանի կամ սեղանի վրա՝ դպրոցական write down on a piece of paper what you have on your desk uh, ձեր նստարանին սեղանին դրված թղթի վրա գրեք դրանք mix up all the pieces of paper օկտագորցեք թղթի բոլոր կտորները the rest of the class will match your desk to your description իսկ մնացածը կարող եք օգտագործել Ձեր նստարանը նկարագրելու համար, ձեր դասարանը նկարագրելու համար։ Read the text aloud. Remember what you can. Կարդացեք ներքևում տրված տեքստը, հիշեք ինչ կարող եք։ William goes to Eton College. Վիլյամը գնում է Eton College։ Eton is a very old English private school for farm from London. Eton-ը մի մեծ անգլիական Ava's a process, which is very difficult in London. Girls do not go to Eton. It's only for boys. Աղջիկները Eton-ի դպրոց չեն գնում, դա միայն տղաների համար է։ Parents pay a lot of money to send their sons there. Ծնողները շատ գումար են վճարում իրենց որդիներին այնտեղ ուղարկելու համար։ William wears an old fashioned uniform. Ադամը հագնում է մի հին, բայց մոդայիկ, այսինքն ժամանակակից համազգեստ։ He doesn't like it because it is uncomfortable. Նա չի սիրում դա, որովհետև դա շատ անհարմար է։ The 4th of June is a special day for Ethan. Հունիսի 4-ին Էթենի համար հատուկ օր է։ There is a bird race on that day and parrots come to the school to see their boys. Այդ օրը տեսակցության օր է դպրոցում եւ ծնողները գալիս են տեսնելու իրենց տղաներին This is why William loves this day very much. Ահա թե ինչու է Վիլյամը շատ սիրում այդ օրը. His favorite school subjects are history, English and geography. Նրա սիրելի դպրոցական առարկաներն են պատմությունը, անգլերենը եւ աշխարհագրությունը. Mind a private school. Ավակ դպրոց A uniform հագուստ, harmless guest old fashioned հնացած նորաձևություն, uncomfortable անհարմար, but dress տեսակցության օր Answer the questions պատասխանեք հարցերին. What school does William attend? Որտեղ է սովորում Վիլյամը? Where is Eton College? Որտեղ է գտնվում Էթնի վարժարանը? Is Eton College? College for both boys and girls? Արդյոք Էթնին կոլեջը տղաների եւ աղջիկների համար է What do parents do to send their sons there Ինչ են անում ծնողները իրենց որդիներին այնտեղ ուղարկելու համար What does William fear Ինչ է հակնում Վիլյամը Why doesn't he like his uniform Ինչու նա չի սիրում իր համազգեստը What day is the 4th of June Ինչ օր է հունիսի 4-ը Why does William love this day so much In which William's favorite school subjects, որոնք են William-ի սիրելի դպրոցական առարկաները. Compare William's school with your own school. Համեմատեք William-ի դպրոցը ձեր սեփական դպրոցի հետ. Speak about five things which are different. Խոսեք 5 բանի մասին, որոնք տարբերվում են. Take turns You ask a question based on a sentence in the text. Հարց տվեք, որը հի հիմնված է տեքստի գիտական տեղեկատվության վրա։ Your classmate answers and then asks another classmate a question based on a different sentence. Ձեր դասընկերը կպատասխանի և կտա մեկ այլ հարց, որը դարձյալ հիմնված է տեքստի վրա։ The exercise continues until all of the sentences in the text are used. Վարժությունը կավարտվի կամ կշարունակվի այնքան, մինչև որ տեքստի բոլոր նախադասություններն ավարտվեն։ Go on with talking it over. Do you think school must be private or state? Why? Ինչ եք մտածում։ Դպրոցը պետք է լինի ավակ, ինչու՞մ։ Do you think school must be for one sex only? Why? Uh, ինչ կարծում, է կարծում դպրոցը միայն մեկ սեռի երեխաների համար պետք է լինի։ Ինչու՞։ Do you think school children must wear uniform? Why? Yes or no. Ինչ է կարծում դպրոցական երեխաները պետք է հագնեն համազգեստ։ Եթե այո, ինչու՞, եթե ոչ, ինչու՞։ Follow up. Write a short story. This is my school. Տրեք փոքրիկ պատմություն։ Սա իմ դպրոցն է։ Վերնագրով։ Read it out and discuss in the class. Կարդացեք այն բարձրաձայն եւ քննարկեք դասարանում։ Remember, հիշեք։ The United Kingdom of Great Britain and Northern Ireland is the full name of the country that you know as Britain. Միացյալ Թագավորությունը եւ Մեծ Բրիտանիան Husisain Irelandian Britania anvamamp on yergri amboghchakan anunne It consists of England, Scotland, Wales and Northern Ireland Ain baghkatzats e Angliayits, Scotlandiayits, Walesits yev Husisain Irelandiayits People who live there are the English, the Scots, the Welsh and the Irish Մարտի կովքերը ապրում են այդտեղ անգլիացիներն են շոտլանդացիներ վելսեր եւ իրիշներ